սիրելի հայրենակիցներ, ես ունեմ պարտավորություն ձեր առաջ ամեն ինչի եւ առավել եւս կորոնավիրուսի վերաբերյալ ձեզ ասել ամբողջ ճշմարտությունը, որքան էլ այդ ճշմարտությունը դաժան հնչի եւ դաժան լինի։ Եվ հիմա դառնությամբ եմ ասում, որ այսօրվա դրությամբ հանրապետությունում շուրջ 200 կորոնավիրուսով հիվանդ քաղաքացի կա, ով սպասում է հոսպիտալիզացիայի ենթարկվելու իր հերթին։ Այսինքն մեր առողջապահական համակարգը այսօր արդեն այնքան ծանրաբեռնված է աշխատում, որ հոսպիտալիզացիայի ենթակա հիվանդներին չենք հասցնում տեղավորել հիվանդանոցներում։ Ասեմ ավելին, որ մենք արդեն ունենք դեպք, երբ բժշկական օգնության ուշացման պատճառով մարդ է մահացել կորոնավիրուսից։ Ընդ որում, ուշացման պատճառը երկակի է, հարազատները իրենք մի փոքր ուշացրել են հիվանդի վերաբերյալ ճիշտ տեղեկատվության փոխանցումը առողջապահական համակարգին, և տեղեկատվությունը ստացվել է ուշացումով և ռեակցիան էլ եղել է ուշացումով, և դրա պատճառով մենք արձանագրել ենք այսպիսի թերևս առաջին մահը։ Նաև ուզում եմ արձանագրել, որ երկու մահվան դեպք ենք ունեցել, երբ պացիենտը պետք է լիներ վերակենդանացման բաժանմունքում, բայց ինքը գտնվել է ընդհանուր բաժանմունքում, վերակենդանացման բաժանմունքում տեղ չլինելու պատճառով։